Ես դնելու եմ իր ընտանիքի գերեզմանը սարքը, ու ես չեմ ամաչում այդ ասելուս, որտեմ իմ ամեր աշխատողը այսօր, մեկը ծեր մայրապահում, մեկը հիվանդապահում, մեկը երեխայա հիվանդապահում, ոտ բոլորը մնում են անգործ, ութո մոտեցել իմ քայլը դաշինքից, ինչ-որ պիրսինգով, չգիտեմ ով, բանը ԼԳԲՏ-ը եսի միշտ կուսակցությունից եսի, ով է եկել ինձ մոտիկացել, ու ասում է, որ մենք բոլորին կա պահվեն գործով, դու ով ես, որ գործով ապահով ես, դաժե մարդիկ, որ ամեն օր իրանց հետ փողոց են փագել, ծեց ու ջարդ են կերել, մինչև այսօր իրանք անգործ են մնացել, իսկ բոլորը անգործ են մնացել, այդ բոլոր հեղափոխական մարդիկ ամբողջ օրը իմ սրճարանում անվճար հաց են կերել, մենք ամեն օր օպերայի բոլոր ժողովուրդը, որ հավաքված է եղել, մենք իրանց հաց ենք տվել, ըտեղի հացադուլանողներին ես իմ մոտ գործի եմ վեցրել, որ երեխեքը 17-16 տարեկան եք շիշ են դասավոր իմ սրճարանում, ես իրանց որեկան 5000 դրամ փոխանցեց, իմ ամեն համակարարը ամսական 120,000 դրամ ով ասկանում, ես ինչի համար եմ ես ամեն ինչ ասում, նայեք, եկան, թուրքերը եկան, նայեք, թուրքերը, նայեք, Ձեր տունը որ կանքատես ենց